Հայրապետ։ Մեծ ու փոքր շտապում են միանալ Վաղարշապատի համայնքապետի հաղթանակ դաշինքի թեկնածու Սևակ Խաչատրյանի քայլերթին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք ձեր կողմն ենք։ Շատ շնորհակալ ենք։ Սիրով մասնակցել։ Մենք էլ ձեր կողմն ենք։ Մերսի շատ, Աստված։ Հաղթանակ ենք ցանկանում։ Շնորհակալ ենք։ Վсё, ապրեք շատ։ Աղուհացով, ձեռքսեղմումներով ու ժպիտներով են դիմավորում համար 1 քվեաթերթիկի թեկնածուին Վաղարշապատի թաղերում։ Իրար հետ են կրելու 5 օրից, ամսի 16-ին։ Ցավը ես կընտրվես, դու անպայման իմ կողմից մեռնեմ։ Ապրես, մեռնեմ կյանքիդ։ Հաղթանակ դաշինքի թեկնածու Սևակ Խաչատրյանը Վաղարշապատին շատ հաղթանակներ է բերելու, հավատում են մարդիկ, սրտացավ քաղաքապետ է լինելու, ոչ թե ուղղակի խոստումներ տվող։ Հավատացեք, ամեն ինչ մեր ուզածով է լինելու, այնքան լավ լինի, որ դուք ձեզ շատ լավ զգաք, շատ լավ զգաք։ Մեր նպատակը էդ է, մեր այս թիմ ստեղծել, ընտրությունների մասնակցելու ամբողջ բանը հենց դրանում է, որ մեր բնակիչները իրանց լավ զգան։ Խանութներ, դեղատներ, արհեստանոցներ է մտնում Սևակ Խաչատրյանը, լսում, ով ինչ հոգս ու ցավ ունի։ Պետք է Կոչ է անում անպայման մասնակցել նոյեմբերի 16-ի թիմ ընտրություններին, ասում է, որոշիչ է լինելու յուրաքանչյուրի ձայնը։ Ամս 16-ին ընտրությունների մասնակցենք ակտիվ, հա։ Ես էլ Սևակն եմ, մենք քվեաթերթիկ առաջինն ենք։ Կխնդրենք, մեզ աջակցեք։ Ամեն մի ձայնից կախված է մեր քաղաքի ապագան, պետք է այս սրիկա իշխանություններից ազատվել, որ կարողանանք մեր երկիրը տանենք ճիշտ ճանապարհով։ Հակառակ դեպքում շատ ավելի վատ է լինելու։ Գնալու է ընտրության այս կինը, ձայնը տալու է հաղթանակին, միայն թե Ոնց որ նկարի մեջ է ժպտում, նենց էլ Էջմիածինը սենց ժպտա։ Տենց ենք անելու։ 5 օր է մնացել Վաղարշապատի թիմ ընտրություններին։ Շախմատի տախտակի առաջ Խաչատրյանը վաղարշապատցիներին վստահեցնում է, եթե ինքը ընտրվի, սևեր ու սպիտակներ այս քաղաքում միայն խաղասեղաններին են լինելու։ Աննա Գյուլնազարյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուրի համար։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։